Ես կբացեմ։ Որ ասում եմ, հարթուկ անել չգիտի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քննիչ Մահիրյան։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նորոն դուք եք, չէ՞։ Պետք է իմ հետ բաժին գաք, պարոն Գևորգյանի կողմից հրաման ունենք։ Ի՞նչ ա եղել։ Կգաք կիմանաք։ Ի՞նչ ա նշանակում կգաք կիմանաք։ Հո գալ իմանալով չի, տղա ջան։ Բան ասեք, հասկանանք ինչ ա եղել։ Տիկին ջան, ես ոչ մի բան ասելու իրավունք չունեմ։ Բայց մարդուն անհանգստացնելու, առանց պատճառի տանից հանելու իրավունք ունեք, չէ՞։ Պատճառը չգիտեք։ Գործը դեռ փակված չէ, այդ գործով նորություններ կա։ Ուրիշ բան չեմ ասելու։ Լավ, եկեք գնանք հասկանանք ինչ նորության մասին է խոսքը։ Սպասի, Նորո ջան, ո՞ւր գնաս։ Իմ թոռը այս սպանության հետ ոչ մի կապ չունի։ Էնպես որ գնացեք իսկական մեղավորներին գտեք։ Տատ ջան, հանգստացի։ Ամեն ինչ նորմալ է, Էլիս, տատին ուշադիր եղի, անիմաստ տեղը նորից չվատանա, լավ։ Նորո։ Տատ ջան, ասում ամեն ինչ նորմալ է։ Գնում եմ ու հետ գամ։ Հանգստացեք։